Շալիչում նստած էդ Հաթուլ Կրպեյանի դուստրը ասպրամ Կրպեյանը։ Մի քանի անգամ ասել եմ, պարոն Ռուբինյան, պատմության հետ խնդրում եմ ես ամբյոնից զգուշ լինել։ Սիմոն Աչիգյոզյան նախոր ասում եք Սիմոնը, Սիմոն Աչիգյոզյան լավ կլինի գոնե մի երկու բառով ասեք, որովհետև կարծում եմ շատերը նույնիսկ չնելի մանուկ մասին է խոսքը։ Սիմոն Աչիգյոզյանը 91 թվականի ապրիլի 30-ին Մարտունաշենում զոհվել է, իհարկե շարականը հրաշք բան է, շատ լավ բան է, բայց շարականը շուրթերին չի զոհվել։ Երկն էլ հայտնի հեղափոխական երգ է, դաշնակցական խումբ, գնանք մենք Սասուն, մեր քույր եղբայրները մեզ են սպասում։ Հետի հանուն ճշմարտության, որ հանուն պատմության, որ հանգար թյուրիմացություն չլինի։ Գիտեք, արդեն երկրորդ օրն է հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամների, թեկնածուների ելույթներն եմ լսում։ Բոլորը գովաբանում են, վայ ինչ սիրուն, ինչ ճիշտ, ինչ գեղեցիկ բաներ եք ասում։ Իրականում որպես ոլորտում աշխատած մարդ լսում եմ, ասում եմ, ինչ կապ ունի հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը այդ ամենի հետ։ Դա կարող է լինել քննարկում, սեմինար, ես ավելի գեղեցիկ բառեր կարող եմ օգտագործել, տեխնատուներից մյուսը շատ ավելի գեղեցիկ, բայց դա կապ չունի հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի հետ։ Հիմա դուք ասում եք կգնամ գործի կսովորեմ, բայց ազգային ժողովի պատգամավոր եք եղել, օրենք եք մշակել, օրենքի մշակմանը միասին էլ քննարկման եք մասնակցել։ Բայց մի բան եմ ուզում հարցնեմ, դրա հետ կապված չի, էլի շարունակում եք այնքան արդյունքին մնալ, որ գերիների վերադարձի համար պետք է դիմել Ռուսաստանին ու Պուտինին, որտեղ իրենք են դրա համար պատասխանատու, թե կարծիքը փոխել եք մի քանի ամիս պատգամավոր չեղած ընթացքում։ Ահա Մանուկյան, քանի որ հարցը, ես ցավում եմ, որ դաշնական ներողություն, քանի որ հարցը չի վերաբերում թեմային, կարող եք եւ չպատասխանել։ Համեցի, բայց կարող եք պատասխանել։ Հա Ահա Մանուկյան, դուք էլ տեղից մի ընդհատեք։ Հիմա ես պարոն Մանուկյան պատասխանեք։ Լրություն դահլիճում հարցին պատասխանում է Արթուր Մանուկյանը, համեցեք։ Շատ իսկապես շատ տարօրինակ էր, որ դուք այդպես բացահայտում արեցիք, որ շարական հայրենասիրական երգը, դրանք տարբեր ձևի պիտի ընկալել։ Ես դրան շարական եմ ասել, կներեք, շփոթվել եմ, շարական չի երգել, հայրենասիրական երգա երգել։ Ներողություն եմ խնդրում, շարական չի երգել, հայրենասիրական երգա երգել։ Ուղղակի իր ընկերները այդ ժամանակ, որ ասել, այսինքն շփոթմունքը ինչի է եղել, հիմա քանի որ դա ձեզ համար շատ կարևոր է, շարականա թե հայրենասիրական երգ, հիմա ասեմ, իր ընկերները, որ երբ որ ասեցին երգելով ամերել, քանի որ ես հաճախ իրեն շարական երգելուց եմ տեսել, ես միշտ ենթադրել եմ, որ ինքը շարական երգելով ամերել, ասել, 100 անգամ ներողություն եմ խնդրում, որ դուք այդպես ինձ ուղեցիք, ես ընդունեցի ձեր նկատողությունը, ինչ վերաբերում է գերիներին։ Ռուսաստանի պատասխանատու գեներալը գնացել էր գերի բերելու, վերադարձել էր, գերի չէր բերել։ Լրագրողը ինձ ասում է, գերիներին ինչի չեք բերել։ Ես ասում եմ, սխալ տեղ ես հարց տալիս։ Մարդը գնացել էր բերելու, չի բերել։ Գնացեք այդ մարդուն հարցրեք, եթե այդ մարդը չի կարող պատասխանել, դեսպանին հարցրեք, եթե դեսպանն էլ չի կարող, Ռուսաստանի գեներալը, դա պետական մարդ է, ուղի հրաման կատարող։ Արձագանք։ Շարական երգելը առաքինի բան է, դրա մասին չի, ես պատմության չախչատելու մասին եմ խոսում, որ հետո հետագա սերունդները կամ ազգային ժողովի պատգամավորները հանգարտ օրինակ վերելուց բան չանեն։ Քիչ առաջ մի արձագանք արեցիք, որ չենք քվեարկի, որտեղ դաշնակցական ենք։ Չէ, իրականում չէ։ Արտագաղթի դեմ Գերամ գրած գանք, մենք հաճար իրար ճանաչում ենք, ուզում ենք գրած գանք։ Արտագաղթի դեմ ձեր հոլովակը, որում խաղում եք, դրա համար որպես դաշնակցական քվեարկեի ձեր համար։ Բայց այսքան խոսելուց հետո, երբ որ վերհիշում եմ Յոժի հետ հոլովակը, դրա համար չէի քվարկի, բայց ամենակարևորը չէի քվարկի, գիտեք ինչի համար։ Որտեղ մի վարկյան խոսում եմ, ամենակարևորը ինչի համար, որպես դաշնակցական չէի քվարկի, որտեղ 2020 թվականից հետո այս մեկ տարվա մեջ, եւ նաեւ ձեր խոսքով երգիր կորցնելու այդ ցավի
հետ կապված որևէ բան չտեսա։ Քաղաքականությունը դուրս եմ գալու, ներս եմ մտնում։ Ավարտեք պատգամավորությունի դրա համար։ Շնորհակալություն։ Լրություն դալիջու։ Լրություն դալիջու։ Լրություն դալիջու։ Ես կարծում եմ, որ ցավի ցուցադրության սրահներ չպետք է բացեք, ես այնտեղ ցավի ցուցադրության պոզաներ չպետք է ընդունեմ, որ դուք հասկանաք, ես ցավում եմ, թե չեմ ցավում։ Գեղամ, դու ինձ ճանաչում ես, բարձր, չէ՞ որ ցավում եմ։ Դու կասկած չունես, չէ՞ որ ցավում եմ։ Ինչի՞ ես օրինակ ես ամբ։ Գիտես, եթե մեր հեռուստատեսությունում եւ մեր հեռուստատե մեդիա դաշտում կրթական ֆակտորի վրա ուշադրություն դարձրած լինեին, մենք այսօր այս ամբիոնից էսենց տոնայնության ոչ ես, ոչ էլ դուք կխոսեինք։ Դա էլ է բաց թողում։ Գեղամ, դու ինձ լավ ես ճանաչում, չէ՞։ 20 տարեկանից ես չէ ճանաչում։ Արդեն 20-30 տարի է ճանաչում ես։ Դու իսկ կասկածում ես, որ ես ցավում եմ։ Չես կասկածում, ուղղակի դաշնակցական որոշում ունես, չես քվյարկելու։ Գեղամ, գրած կգամ, չես քվյարկելու նրա համար, որովհետև դու դաշնակցական ես։ Ուրիշ պատճառ չկա։ Այսպիսով, հարգելի բարեկամներ, հարգելի գործընկերներ, հարց ու պատասխանն ավարտվեց, պարոն Մանուկյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալ